Օվկիանոսները ելնում են ափից և պատառոտում իրենց անխնա, խելագարվել է կյանքը տագնապից, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա, խաղաղ օրերը գնում են ձեռից, ինչ է լինելու մարդ ինչ իմանա, խելագարվել է աշխարհն իմ խելքից, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Գարգարցի Ալեքսին առաջին անգամ հանդիպել ենք 2024-ի մայիսին, երբ վերադառնում էինք Ալավերդի քաղաքից։ Ես Ալեքսն եմ, ծնվել և ապրում եմ Գարգարում, սովորում եմ Գարգարի Վիկտոր Բալայանի անվան միջնակարգ դպրոցի 7-րդ դասարանում։ Ալեքսի նախասիրությունները զուսպ են, բնավորությանը համապատասխան, շախմատ ու ֆուտբոլ է խաղում կրտսեր եղբոր Վլադի հետ և լեռնագնացությամբ զբաղվում։ Թագոյությունս է, իմ աշակերտն է։ Կիրակի օրերին միշտ գնում եմ եկեղեցի, լինում է որ գնում եմ պատարագի, սիրում եմ մեր մոտակա սարեր բարձրանալ, մենք յամաջ ենք ասում, մեր դիմացի սարը, ահա որ գեղեցիկ է։ 13 տարեկան Ալեքսը խոսում էր աշխարհաքաղաքական հարցերից, մեջբերում հայ գրողներին ու կրթական ռեֆորմներ առաջարկում։ Հայաստանը էստեղ է։ Նշել ես մի բանով։ Արցախն էլ է հետը։ Հա, ես քարտեզում հետն է։ Դե պետք է հետևենք Չարենցի կոչին, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Հիմա կարդում եմ Նժդեի գրքերից, ընդհանուր բոլոր գրքերից հատվածները երկերանունով, կարդացել եմ Հովազաձորի գերիները, մի հատված Սևանի ափից, ու ընդհանուր հեքիաթներ ու պատմվածքներ կոնկրետ։ Աստվածաշունչ եմ կարդացել, մանկական։ Ալեքսի հերոսը Գարեգին Նժդեհն է, ցանկացած թեմայից խոսելիս Նժդեհի խոսքերն է մեջբերում։ Ինձ թվում է, որ յուրաքանչյուր հայ պետք է կարդա Գարեգին Նժդեհի։ Նրա գաղափարները մարդ տալիս են հայերի ապրելու բանաձևը։ Որտեղ նա Կապանի կռիվներում ասում է, որ գյուղը սպասում է օժանդակ ուժերի, նա պարտվեց այդ գյուղը, իսկ այն գյուղերը, որոնք կռվեցին իրենց ուժերով, նրանք հաղթեցին։ Ալեքսը հասցրել է նաև վերլուծել կրթական ոլորտի խնդիրները։ Ի տարբերություն շատ փորձագետների, նա ոլորտի բարելավման ուղղված կոնկրետ առաջարկներ ունի։ Մեկ դասասենյակում լինում են եւ 6 սովորողներ, եւ միջին, եւ գերազանցեր։ Եվ 6 սովորող աշակերտից պահանջում են այն, ինչ պահանջում են գերազանց սովորող աշակերտից, եւ ինձ թվում է, որ ճիշտ կլինի լավ սովորողները լինեն առանձին խումբ, որպեսզի նրանցից պահանջեն ավելի շատ, իսկ նորմալ սովորողներին այնքան, ինչքան նրանց պետք է։ Օրինակ, դա ինձ թվում է արդյունավետություն ունի, քանի որ 6 սովորողը այդ ժամանակ կձգտի այն, ինչ իրեն հասանելի է այդ ձևով, իսկ այլ ժամանակ դա չի կարող այդքան անել։ Մարզային ֆուտբոլի վիճակի մասին եւս Ալեքսն իր վերլուծությունն ունի։ Մեր հավաքական ինչի է սենց վատ վիճակում, Ալեքս։ Ֆուտբոլային ակումբների մեծ մասը Երևանում է, իսկ մարզի երեխաները այդքան էլ չունեն հնարավորություն սպորտով զբաղվելու, որն էլ բերում է նրան, որ հավաքականը նա մենք ունենք Սակավ TV ֆուտբոլիստներ, ու մենք պետք է ասենք, որ մենք շատ ֆուտբոլիստներ ունենք, որ նրանք արտասահմանի հայեր են։ Ո՞վ է մեր հավաքականի ամենալավ ֆուտբոլիստը։ Ներկայումս Լուկաս Զելարայան, Վարազդատ Հարոյան, նաև Օգնեն Չանչարևիչը, որպես դարպասապահ։ Ապագայի պլանների մասին շատ չի խոսում Ալեքսը, բայց մասնագիտության հարցում արդեն կողմնորոշվել է։ Ես ցանկանում եմ դառնալ իրավաբան։ Ինձ դուր է գալիս իրավաբանությունը։ Իսկ քաղաքական գործիչ դառնալու մասին լսել անգամ չի ուզում։ Ես ինձ քաղաքականություն չեմ տեսնում, որտեղ ես քաղաքականություն դա ամենամեծ գիշատիչն եմ համարում, եւ ես ինձ ավելի շատ համարում եմ ազգայնական, քան քաղաքական ինչ-որ գործիչ, եւ կարող եմ ասել նորից Նժդեհ խոսքեր, ասում են գուսակցամոլ իր ազգի թշնամին է, բարեկամ իր ժողովրդի թշնամիների։ Թեև Ալեքսը քաղաքականության մեջ իրեն չի պատկերացնում, բայց արդեն պաշտոնյա է, Գարգարի մասշտաբով։ Աշակերտական խորհրդի նախագահ։ Տեխնացությունը դու ես առաջադրել քո, թե ուրիշներն են առաջ։ Ես։ Քանի տեխնացու կար։ Մենակ ես էի տարի։ Ինչ է անում աշակերտական խորհուրդը։ Աշակերտական խորհուրդը կա դպրոցի միջոցառում, դա ինքնամիջոցառումներ կազմակերպում։ Դպրոցում կատարվում միջոցառումներին աջակցում է կարճ կոնկրետ sense ասում։ Այդ վերջին ժողովը ինչ եք գնում։ Վերջին ժողովը ընդհանուր միջոցառման գաղափարն է։ Համոսահյանի միջոցառումը լինելու, հետ ենք քննարկում։ Ես Համոսահյանի միջոցառումը լինելու եմ Սահյանի դերակատարը։ Սահյանից բանաստեղծություն գիտես։
խելագարվել է տիեզերք ամբողջ, աչքերը չռել իմ հոգու վրա։ Ես իմ մոխրի մեջ վառվում եմ ամբոց, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Ես իմ մոխրի մեջ վառվում եմ ամբոց, խելագարվածներ մոտիկ ու հեռու, բայց կյանքս անցավ եւ հազար ափսոս, որ հնար չունեմ խելագարվելու։